Ներողություն եմ խնդրում։ Քան շատ կարճ, քանի որ Արա Երնջակյանը եւ Կամերային թատրոնը առանձնանում են միշտ իրենց խելար որոշումներով եւ խելար քայլերով, ես այսօր առիթ ունեի բարձրանալու բեն, բայց չբարձրացա, չստացվեց, բայց հիմա ուզում եմ շտկել այդ սխալը եւ ուզում եմ մի հատ շատ կարեւոր բան անել իմ կյանքի համար։ Ժաննա, կամուսնանաս ինձ հետ։